Երևանի քաղաքապետարանից ընդամենը 100 մետր հեռավորության վրա գտնվող անցումը ասես լքված քաղաք իշեցնի։ Բայց հոտերը հուշում են, որ այստեղ կյանքը եռում է։ Այս անցումով անցնելիս մարդիկ պետք է փակեն իրենց քիթը, բաց պահեն աչքերը, որ հանկարծ չընկնեն աստիճաններից, քարերի և փոսերի պատճառով։ Քաղաքային իշխանությունը ամեն օր մեզ վստահեցնում է, որ իրենք անում են ամեն ինչ, որպեսզի մեր քաղաքի անցումները և հանրային վայրերը լինեն բարեկարգված։ Հուսանք մեր այս ռեպորտաժից հետո քաղաքապետը կտեսնի այս անբարեկարգ վիճակը և օրերից մի օր էլ այստեղ կարմիր ժապավեն կկտրի վերանորոգումից հետո։